Երևանի Մխիթար հրացուանվան պետական բժշկական համալսարան։ Համալսարան, որի կերտի մահանուն առողջության, առողջապահայի, բազմաթիվ բժշկական և առողջապահական տարբեր։ Հարունդե բժշկական դարբնոցը հիմնադրվել է 1920 թվականին, որպես Երևանի պետական համալսարանի բժշկական ֆակուլտետ, այնուհետև որպես ինստիտուտ, ապա որպես համալսարան, որն այսօր ունի շուրջ 30,000-ից ավելի շրջանավարտ, որոնք աշխարհով մեկ սփոփված իրականացնում են իրենց մարդասիրական պարտքը։ Մեր համալսարանը ունի 4 մասնաշենք՝ գլխավոր, վարչական, անատոմիական և լաբորատոր։ Եվ այս ողջ համալիրը կոչվում է Երևանի Մխիթար Հրացու անվան պետական բժշկական համալսարը։ Կրթության և գիտության կապի պահպանումը մասնագիտական ճիշտ և արդյունավետ մոտեցումներից է։ Եվ այսպես մարտի 16-ին տեղի ունեցավ Քոբրեի ուղեղի հիմնարար հետազոտությունների կենտրոնի բացումը, որտեղ կիրականացվեն մարդու ուղեղի առողջ կենսագործության ապահովմանը միտված հետազոտություններ։ 1992 թվականին հիմնադրվել է Երևանի պետական բժշկական համալսարանի ուսանողական խորհրդարանը, որը մինչ օրս ապահովում է ուսանողների գիտական, հասարակական, մշակութային ու ստեղծագործական զարգացումը։ Ի դեպ, այս տարի ուսանողական խորհրդարանը նշում է 30-ամյակը։ Մեր համալսարանին պատկանում են 3 հիվանդանոցային համալիրներ. Հերացի հիվանդանոցային համալիրը, որն ամենահինն է, Մուրացյան հիվանդանոցային համալիրը և Միքայելյան վիրաբուժության ինստիտուտը։ Այսօր մեր շենքը ավանդույթներ պատմություն ունեցող հսկայական մի կրթօջախ է, որը անշուշտ ունեցել է շրջանավարտներ, ովքեր մեծ բարձունքների են հասել։ Նրանց շարքերում են տասնյակ նախարարներ, գիտնականներ ու անվանի բժիշկներ։ Բժշկական Մայբուհի մասնագետներից 446-ը գիտությունների տեխնաձոր է, 152-ը գիտությունների դոկտոր, 89-ը պրոֆեսոր, 160-ը դոցենտ, 3-ը ակադեմիկոս։ Գիտական խզոր այս ներուժը մեծ ու ծանրակշիռ ներդրում ունի Հայաստանում բժշկագիտության զարգացման գործում։